Ողջույններս, ներկայանամ Երևանից Արատավան հայրենասիրական բարեգործական իրավապաշտպան հասարակական կազմակերպության հիմնադիր և նախագահ Արսեն Սարգսյան և շուտով ժողովրդավար և պետականամետ նոր ուժի կուսակցության հիմնադիր։ Ցանկանում եմ այս հարցը ուղղել ՀՀ վարչապետ պարոն Նիկոլ Փաշինյանին։ Երբ եք արգելելու կառավարության որոշմամբ ռուսական հեռուստաալիքների հեռարձակումը, հիշեցնեմ, թե որքան կեղ և լյուտ ենք է թափվել ձեր և Հայաստանի վրա ընդամենը վերջին երկու ամսում, կամ սկզբի համար արգել է գոնե տեղեկատվական վերլուծական, այսինքն քարոշչական բովանդակությունը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Նախ ասեմ, որ ուրեմն Հայաստանի և Ռուսաստանի միջև 2020 թվականի դեկտեմբերի 30-ից գործում է համաձայնագիր Հայաստանի և Ռուսաստանի կառավարությունների զանգվածային հեռահաղորդակցման ոլորտում համագործակցության մասին, և այս պայմանագրով կարգավորվում են մեր հարաբերությունները Հայաստանում ռուսական և Ռուսաստանում հայկական հեռուստաալիքների հեռարձակման պայմանների վերաբերյալ, և այնտեղ կա շատ հստակ կարգավորում, որ երկրի ներքին գործերին միջամտելու, երկրում ներքաղաքական իրավիճակը ապակայունացնելու ուղղությամբ ջանքեր չպետք է գործադրվեն, և մենք նաև մեր պետական ինստիտուտները հեռարձակման հանձնաժողովը հեռուստատեսային և բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը վերջին ամիսներին հատկապես արձանագրել են որոշակի խնդիրներ, որոնք մեր կարծիքով և մեր պետական ինստիտուտների կարծիքով խախտում են նշված պայմանագրերը, և մենք իհարկե հաշվի առնելով Հայաստանի և Ռուսաստանի միջև առկա բարեկամական հարաբերությունները և առկա իրողությունները, բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը պաշտոնական նամակով ռուսական կողմին հրավիրել է կոնսուլտացիաների, որպեսզի մենք այս իրադրությունը քննարկենք և հասկանանք, թե ինչպիսին պետք է լինեն ելքերը կամ հետևությունները, և հույս ունեմ, որ այդ խորհրդակցությունները տեղի կունենան հնարավորինս արագ, որպեսզի մենք այս հարցը կարողանանք նորմալ աշխատանքային բարեկամական մթնոլորտում կարգավորել։